Զանգի չէր Արմենն է։ Բայց ես սպոնսորս եմ քնել կողի եթերում եմ, եթե կարելի է ձեզ հարց, ինչ ակնկալիքով եք եկել այս ռահանը։ Ապիկար իշխանության հրաժարական։ Ինչու եք կարծում, որ իշխանությունները ապիկար են, նրանք նշում են, որ իրենք այստեղ են կայունացնելու երկիրը լուղով։ Ասում են, ասել է հեշտ է, բայց անել չեն կարողանում։ Ում եք տեսնում հաջորդ իշխանություն այս դեռ ոչ մեկը։ Վազգեն Մանուկյանի թեկնածությանը կողմ եք։ Կողմ եմ։ Իսկ ձեր եղբոր նորից իշխանության վերադառնալու։ Ինք հայտարարել որ իշխանության չեմ գալու։ Նաև հայտարարել էր որ վարչապետ չի դառնա, բայց հետո զբաղեցրեց այդ պաշտոնը։ Պարոն Սարգսյան, դուք համամիտ եք հնչող տեսակետներին, նաև վարչապետի կողմից էր հնչել, որ Սարգսյանները Հայաստանում ամենակոռումպացված ընտանիք։ Ինքը մեզից կոռումպացված է։ Այդպես եք կարծում։ Այո։ Ձեր երկու որդիների նկատմամբ կա հարուցված քրեական գործ, ծնայ։ Քաղաքական, այո։ Չեք, բայց ձեր որդիներից մեկը խոստովանել է արարքը, Նարեկը։ Ստիպել են որ խոստովանել։ Այդպես եք կարծում։ Այո։ Ինչ ինչպես եք տեսնում։ Ատենս հերիքա։ Հարգելի հեռուստադիտողներ, քիչ առաջ զրուցում էինք Սերգեյ Սարգսյանի եղբոր Ալեքսանդր Սարգսյանի հետ։